Ասում են, եթե ցանկանում ես մի բան, որ նախկինում չես ունեցել, ուրեմն պետք է անես մի բան, որ նախկինում չես արել։ Մի վախեցեք մեծ երազանքներից, բացարձակ կապ չունի ով ես դու, ինչ մասնագիտություն ունես կամ կին ես, թե տղամարդ։ Դուք կարող եք աշխարհին ցույց տալ, որ անհնարին ոչինչ չկա։ Միայն պետք է հասկանալ, նպատակին հասնելու համար ինչի եք պատրաստ։ Լիլիթ Խաչատուրյան, լրագրող, հոդվածագիր, բարձրացել է Արագածի 4 գագաթ 1 օրում, ինչպես նաև Դեմավենդ, Արարատ, Կազբեկ, Էլբրուս։ Հիմնադրած կայքի շրջանակներում թողարկել է ավելի քան 200 հոդված Հայաստանի մասին, մի շարք զբոսաշրջային ուղեցույցների հեղինակ է։ Բազմիցս ընդգրկվել է Հայաստանի մասին լավագույն բովանդակություն մշակողների ցանկում։ Նույնիսկ մի փորձեք կռահել, թե մեզ ինչ է սպասում, այս անգամ ես ինքս չգիտեմ։ Միակ բանը, որ գիտեմ, որ ինձ հետ է աշխարհի ամենապրոֆեսիոնալ թիմը՝ օպերատոր Հայկը, դրոնի օպերատոր Արտակը եւ լեռնային ուղեկցող Ծանվելը։ Ես էլ Լիլիթն եմ, ով իր համառությամբ փորձում է մի փոքր աշխարհը փոխել, ավելի հասանելի դարձնել կանանց համար։ Ճիշտ է, աշխարհը փոխվել է, այսօր կան տեխնոլոգիաներ, համացանց, բազում հնարավորություններ, բայց կան հարցեր, որոնք դեռ շարունակում են կաշկանդել կանանց։ Դարերի վեր կնոջ դերը եղել եւ իհարկե մնում է մայրությունը, ընտանիքի հիմնասյուն լինելը։ Սակայն նոր ժամանակներն իրենց հետ բերում են նոր իրականություն, որտեղ կինը բախվում է ավելի բարդ իրավիճակների եւ ստիպված է լինում լուծումներ գտնել։ Տղամարդկանց եւ կանանց աշխարհները փոխել են իրականությունները եւ այս համատեքստում կինը պայքարում է իր ասելիքը տեղ հասցնելու համար։ Երկար ճանապարհ անցա, գալիս եմ գտնելու այն իրական նմուշը, որի օրինակով պատրաստվել է այս վզնոցս։ Վիշապ կոթողները կամ վիշապաքարերը նկարագրվում են որպես միայն հայկական լեռնաշխարհին բնորոշ առանձնահատուկ եւ առեղծվածային կոթողներ։ Դրանք առաջին անգամ սկսել են ուսումնասիրել 19-րդ դարում ու հենց այս հետքով էլ կշարժվենք այսօր։ Երևանի փողոցներով ես քայլում ու հանկարծ կանգ ես առնում։ Մի քար խետ աչքերով, գիրք կարդացածի արտահայտությամբ ու հազարամյակների փոշով նայում է քեզ, վիշապ է թե պարզապես քանդակ։ Բայց եթե լրջանան, ապա Երևանում թաքնված վիշապաքարերը պարզապես քանդակներ չեն։ Նրանք վաղեմի ուղևորներ են լեռներից իջած, պատմություն բերած ու մայրաքաղաքի տաք ասֆալտին հարմարված։ Հնագույն զարդերը, որոնք գտնում են հնագետները, ցույց են տալիս, որ զարդերի նկատմամբ հետաքրքրությունը դարեր է աճել։ Եթե սկզբում նրանք եղել են պարզ ոսկորներից, կավից կամ փայտից, ապա դարեր անց պատրաստվել են արծաթից, ոսկուց եւ զարդարվել թանկարժեք քարերով։ Վիշապաքարերը կարող եք ոչ միայն տեսնել բնության մեջ կամ Երևանի քաղաքային միջավայրում, այլ նաև կրել որպես զարդ։ Ոգեշնչվել եւ պատրաստել եմ 3 փոքրիկ վիշապիկների հավաքածու, որոնք իրենց ձևով եւ ոգով նման են իրական վիշապաքարերին։ Այս փոքրիկ վիշապիկները իրական վիշապաքարերի հազարապատիկ փոխրացրած կրկնօրինակներն են, ձևավորված պատմության, խորհրդանիշների ու հնագույն հայկական հավատալիքների հիման վրա։ Իբրև կին ես փորձում եմ մշակույթը, արվեստը եւ իմ նախաձեռնությունը կապելով իրար ստանալ նոր պրոդուկտ։ Հուսամ ստացվել է։ Նախաքրիստոնեական Հայաստանը ինձ շատ է հետաքրքրում եւ այս պատմությունը դեռ սկսել է Երևանից։ Այսօր մենք հանդիպելու ենք նրան, ով հազարամյակներ շարունակ կանգնած է այստեղ, բաց երկնքի տակ։
Գեղամա լեռներում, Սևանա լճի հյուսիսարևելյան ափին, Արագածի լանջերին եւ այլ վայրերում հայտնաբերվել են վիշապի պաշտամունքին նվիրված հնագույն բազմաթիվ քարակոթողներ, որոնք հայտնի են վիշապաքարեր անունով։ Դրանցից ոմանք պատկանում են մեր թվարկությունից առաջ 7-րդ հազարամյակին։ Վիշապների մոտ 150 օրինակ է հայտնի այսօր, որոնցից 90-ը Հայաստանի տարածքում է։ Ըստ որոշ ուսումնասիրողների, վիշապը նախապես պաշտվել է իբրև ջուր, անձրև եւ հարստություն պարգևող ոգի, որն իր պոչը քարշ տալով երկրի վրա նշագծել է ջրանցքներ փորելու ուղիները։ Վիշապաքարերը սովորաբար կանգնեցվել են ջրով հարուստ վայրերում, աղբյուրների ջրանցքների հարևանությամբ։ Այստեղից էլ առաջի շերտը, որ նրանք կապ են ունեցել ջրի պաշտամունքի հետ։ Վիշապներն առաջինը սկսել է ուսումնասիրել հայ գրող Ատրպետը 1880-ական թվականներից, իսկ 1909 թվականին Նիկողայոս Մարի եւ Յակով Սմիրնովի արշավախումբը Հայաստանում գառն ու տաճարի հնագիտական պեղումների ժամանակ տեղաբնակներից լսում են բարձր սարերում գտնվող վիշապների մասին։ Իհարկե, գիտնականները բարձրացան Գեղամա լեռներ, հաստատելու համար վիշապների գոյությունը եւ նրանք արդյոք գիտական նշանակություն ունեն, թե ոչ։ Նրանք լեռնային քոչատեղիում հայտնաբերեցին մեգալիթյան քարե քանդակներ, որոնց հայերը անվանում էին վիշապ, իսկ քրդերը աժդահա յուր։ Շուտով Գեղամա լեռների բարձրաբերձ այլ բնակավայրում գտնվեցին այլ վիշապներ, եւ 1910 թվականին Նիկողայոս Մարը եւ Յակով Սմիրնովը արդեն հայտնաբերել էին 27 նմանատիպ մեգալիթյան հուշարձան։ Բոլոր գտածոները մեկ քարից են քանդակված, բարձրությունը տատանվում էր 3-ից 5 մետրի սահմաններում։ Ցլակեպ, ձկնակեպ, ձկնացլակեպ վիշապների 3 հիմնական տիպերն են։ Վիշապաքարերին հնարավոր չէ հրաժեշտ տալ։ Դրանք հազարամյակներ այստեղ են եւ ցանկացած պահի հնարավոր է վերադառնալ։ Հիմա շարժվում ենք ոչ պակաս հետաքրքիր գտածոյի ետևից, դրանք ժայռապատկերներն են։ Հայտնի է, որ նախկինում մարդիկ օգտագործել են ժայռապատկերները հաղորդակցվելու նպատակով, ու այդ է պատճառը, որ դրանք շատ հաճախ նշանագրեր են, որոնցով մարդիկ նկարագրել են իրերն ու երևույթները։ Հայկական լեռնաշխարհում հայտնաբերվել են մեր թվարկությունից առաջ 7-ից 2-րդ հազարամյակների հազարավոր ժայռապատկերներ։ Պատկերացնեք ավելի քան 5000 տարվա պատմություն, հենց որ դիպչում ես, մարմնովդ հոսանք է անցնում։ Չեմ կարող հավատալ, որ այս ստեղծագործությունը ավելի քան 5000 տարեկան է։ Միակ ցավը, որ չգիտենք ովքեր են վարպետները։ Եթե ձևակերպեմ այն, ինչ հիմա զգում եմ, նման է տիեզերական շշուկների, որ գալիս են, պատմում են դարերի խորքից եկած իմաստություններ ու չեն հեռանում։ Այս բոլոր ապրումները, այս բոլոր տեսածը պատճառ ունեն։ Մենք բարձրանալու ենք աժդահակը, անունը զուր չէ, առասպելաբանության մեջ աժի դահակ, չար վիշապն է։ Բայց եկեք անկեղծ լինենք, սոված փորով վիշապ հաղթել հնարավոր չէ, ընդհանրապես սոված ժամանակ յուրաքանչյուրիս մեջ էլ արթնանում է մի փոքրիկ վիշապ։ Երեխեք, գիտեք ոնց եք անում, որ պամիդորը թույլ է լինում, բռնում եք, սենց մի հատ իրան սենց թափկացնում եք։
արագացրեք ժողովուրդ, հələ գագաթ պետք է հասնենք։ Առավոտվանից հաց եք ուտում մենակ։ Աժդահակը Գեղամա լեռնաշղթայի ամենաբարձր գագաթն է։ Գագաթին կից հյուսիս-արևմտյան կողմում կա խառնարան լցված ջրով։ Այստեղ տարվա մեծ հատվածը ձնածածկ է, իսկ մառախուղ օգոստոս ամսին էլ կարող եք նկատել։ Բնությունը ճանաչելու ընթացքում մարդը կարող է հայտնաբերել, հասկանալ և ըմբռնել նույնիսկ այն, ինչ ինքը ի վիճակի չէ պատկերացնել։ Կարծեք հասել ենք, սա կարմրյա կատարն է իր խառնարանային լճով, որը շատ նման է աժդահակին, իսկ աժդահակ կհասնենք 1,5 կիլոմետրից։ հայկական վարկածի մարած թագավոր աժդահակը երազ է տեսնում, թե ինչպես է հայոց արքա Տիգրանը հաղթում իրեն։ Եվ ճակատագիրը փոխելու համար նա կնության է վերցնում Տիգրանի քրոջ Տիգրանուհուն։ Տիգրան եւ աժդահակ վիպերգի հիմքում ընկած է ամպրոպային աստծու եւ վիշապի կռվի առասպելը։
Ամպրոպային բարի աստվածը կամ հերոսը անձնավորվել է հայոց գեղեցիկ քաչ, քաղցր նայվածքով, ուժեղ սրունքներով արդարադատ Տիգրանի, իսկ վիշապհրեշը մարած թագավոր Չարունենք Աժդահակի կերպարում։ Վիպերկը կառուցվել է այս զույգ կերպարների հակադրության ու պայքարի հիման վրա։ Աժդահակը երկյուղելով հայոց Տիգրանից երազում տեսնում է իր կործանումը եւ այն կանխելու նպատակով խնամիանում է Տիգրանի հետ, կնություն առնելով նրա գեղանի քրոջը Տիգրանուհուն։ Այդուհանդերձ Աժդահակը դավեր է նյութում ընդդեմ Տիգրանի։ Տիգրանուհու միջոցով դավադրությունը բացվում է։ Տիգրանն ու Աժդահակը մեծ զորքերով կռվի են ելնում իրար դեմ։ Տիգրանը սպանում է Աժդահակին, ազատում քրոջը, գերում է Աժդահակի առաջին կնոջը եւ բերում բնակեցնում Մասիս լեռան արևելյան փեշին։ Եք նկատել, այստեղ լեգենդները կախված են օդում։ Ամեն մի քար ունի ձեզ հետաքրքիր պատմելու մի բան, ընդամենը պետք է լսել։ Կախազարդերն ինձ հետ են, ես Աժդահակ վիշապասարի վրա։ Սա ահռելի ժառանգությունից մի հատվածն է, որը հնարավոր է գտնել Հայաստանում։ Ժառանգություն, որը բացի երկնքի տակ է եւ հասանելի է բոլոր մարդկանց համար։